Մարզաամերիկայինի կուլիսներում հայկական կավենի սերուցքն է։ Հիմնադիր Երմիից ու Նովիե Արմյանեից մինչև հայկական լիգայի երիտասարդ թիմեր, հայ ուրախներն ու հնարամիտները 20-ամյակն են տոնում։ Կավենի աստղերն այսօր տարբեր ոլորտներում հաջողության ասած մարդիկ են։ Ռուսաստանյան մեդիա ոլորտի և շոու բիզնեսի ամենաազդեցիկ ու հայտնի ներկայացուցիչ Արթուր Ջանիբեկյանն է նախաձեռնել Վաղեմի ընկերների հավաքն ու հայկական կավենի տոնը։ Հանդիպումը սպասված է, տրամադրությունը տոնական, բեմում անկաշկան, տղաները հուզմունքը հազիվ են զսպում։ Ավելի շատ դա ընկերների իրար տեսնել է շատ տարիներ անց։ Մեր հույսը միակ հույսը միշտ եղել է հաղթելը, երբ որ ներկայացրել ենք Հայաստանը։ 20 տարի անց մենք բոլորովս ենք հանդիպել, որովհետև ինչ-որ թռուցիկ հատ-հատ իրար տերսնում էինք, թե Մոսկվայում, թե ստեղ, իսկ այսպես որ համար ժամանակով շատ հնարավորություն ունի շփվել, հիշել այն ժամանակներ, այդքան հնարավորություն չունենք։ Մարդկա 20 տարի չեմ տեսել, օրինակ Մելիք Բարխուդարյան Սերգեյին, նոր հայր թիմին, թիմից, որը Ամերիկայում ապրել եկել է, ես իրան 20 տարի չեմ տեսել։ Այսօր, օրինակ, ես կարամ մեր թիմի անունից ասեմ, մենք ոնց որ 20 տարի ուսերիցս թափածն ենք։ Այ այտենց շուտ ողքեվորություն կա։ Բարձր դրամատուրգությամբ այսօր արտնացել ենք, բարձր դրամատուրգությամբ մենք դուրս գալու եւ շատ լավ անցկացնելու ենք մեր այսօրը։ Մեր համար ոչ մի տարօրինակ բան չկար նրա մեջ, որ այտենց ինչ-որ միանգամ սկսեցինք լավ ելույթ ունենալ, որտեղ նախապատրաստվել ենք 3 տարի, միինչեվ էլ դե հայկական լիգան է եղել եւ որ Երևանի բժշկական ինստիտուտի կավենի թիմի տղաները շատ ուժեղ զբաղվել են մեզանով։ Երևի շատ էինք սիրում են ինչով զբաղվում էինք, տալիս էինք մեզ անմնացորդ այդ գործին, իրոք փորձում էինք անել ամենալավ, ամենացիծաղելին։ Բեմելին հաշված ռոպեներ են մնացել, 20 տարի անց կավենի լեգենդները նույն երանդով ու պատասխանատվությամբ են պատրաստվում, վերջին շտիխների ճշգրտումն է, նոր հայերի պրոդյուսեր Արթուր Ջանիբեկյանը ստեղծագործական պրոցեսի կենտրոնում է։ Ամենավատակ մի դեպքում վերջի պրոզատները, բայց մինչև ռազմիկև կլուչից են վատակ մի դեպքում փորձում են ֆինալի երկրում։ Մարզաամերգայինի ճեմաստրայը բազմամարդ է, քիչ անց դահլիճում ասեղ գցելու տեղ չկա, մարզաամերգայինի դահլիճ լցնել արտահայտությունն այս դեպքում ավելորդ է, բեմից բացման հանրային տեքստն է հնչում և շնորհակալություն կազմակերպչին։ Хотелось бы сказать добрый вечер, можно здрасте, можно просто барем здесь. Мы начинаем КВН. Благодаря какой-то машине времени оказались именно вот в той атмосфере, которая царила тогда. Речь идет о Артуре Джанибекяне, ваши аплодисменты. Ինչպես եւ 20 տարի առաջ Երմիի թիմն է սկսում ինտելեկտուալ հումորի մեծ չափաբաժին՝ լիաթոք ծիծաղուց դաթարող ծափեր դալիճից։ Հոբը դու մեր կապենի մեջ տվեն, չես։ Ես մորանալ կլինի, մարջա, շատ ուժեղ թիմ է կապեր։ Նովի Արմենի կոնսերվատորիայի թիմը կատակեց օրվա թեմայով։ Восьмилетия победы в Великой Отечественной войне советские войска на бис возьмут Рейхстаг. Կավենի եւս մեկ ավանդույթ, ժամանակները փոխվել են, քաղաքական հումորը կրկին արդիական է։ Բարև։ Անունդ։ Արտակ։ Ձնողդ ի՞նչ աշխատել։ Ռուսնիկան։ Պատասխան ես տալու։ Հայկական կավենի 20-ամյակը միջազգային է, բեմը կես ժամով կիսում են Թբիլիսիի պետական համարսանի և Տյումենի լեգենդար թիմերը, ռուսական ժամանակակից հումորի հսկաները եւս դալիճում են, հանրահետ կոմեդի կլաբի սյուներից Սեմյոն Ստեպակովը երկու օրում իրեն արդեն մասամբ երևանցի է զգում, ասում է մեծ պատիվ է այս բեմում երույթ ունենալը։ Ինչպես կա նսի կեր խմի մալխաս լսի Большинство из нас, наверное, начали играть в КВН благодаря тем людям, которые участвовали в Армянской лиге, которые создавали Армянскую лигу. Я имею в виду Ерми, я имею в виду команду КВН «Новые армяне». Դալիճում կնոջ հետ է, տպավորված է ավագ գործընկերոջ Արթուր Ջանիբեկյանի նախաձեռնությունից, ինչպես ասում են դեսերտը վերջում, վարկյաններ անց մարզաամերգայինը պայթելու է ծափերից։ Լեգենդար թիմի տղաները այսօր եղանակ են ստեղծում հայկական ու ռուսական հեռուստադաշտում ու շոու բիզնեսում։ Երևանում են հավաքվել իրենց անփոփոխ պրոդյուսերի Արթուր Ջանիբեկյանի մտահղացմամբ։ Ելույթն ինչպես տարիներ առաջ, այսօր եւս առանձնանում են նուրբ մորով ու բացառիկությամբ։ Կավենի լիգայի 21-ի կապակցությամբ այսօր շնորհավորում են եկել տարբեր քաղաքական գործիչներ։ Նախագահ տեխնացուներ Անդրեաս Ղուկասյանը եւ Վարդան Սենտրակյանը։
Ստապակա Սեր Սարգսյանը։ Դա երեխրա, դա իշը, դա իշը նորը։ Երեկոն եզրափակում եմ մտքի սրության խաղը։ Կավենի ամենադժվարը ռազմինկա մրցույթն ամբողջական կազմով է։ Բեմ են հրավիրում Արթուր Ջանիբեկյանին և Ռաֆայել Մինասբեկյանին։ 20 տարվա ընթացքում մարզավիճակի վրա չի ազդել։ Ավելի քան երկու ժամանոց ներկայացումն անցնում է մի քանի րոպեի նման։ Ավանդույթի համաձայն բեմում են բոլոր թիմերը։ Արկադի Գրիգորյան, Սպարտակ Գրիշյան, Գևորգ Մանուկյան, Վահե Եղազարյան, ժամը լրատվական։